Հիմա պատարագից անդին մենք տեսանք ուխտերթը։ Ուրեմն ուխտերթը դեպի Սուրբ Աննա հրապարակ, նաև նա իմաստ ունի։ Ես չգիտեմ այդ Սուրբ Աննա հրապարակը ինչ ա եղել։ Օրինակի համար հիշում եմ 2018-ին, երբ որ մենք Կտրիչ Ներսիսյանի դեմ դուրս եկանք եւ պահանջեցինք իր հրաժարականը, դարձեալ Սուրբ Աննա հրապարակում էր։ Բոլոր ուրեմն քաղաքական ուժերը իրենց հակաքարոզչությունը պետականության դեմ կիրագործեն Սուրբ Աննա հրապարակեն։ Եւ նաեւ չմոռնանք, որ այդ Բագրատ կոչեցյալը եպիսկոպոսը նաեւ ինքը Սուրբ Աննայից մեկնարկեց եւ այնտեղ հավաքներ իրագործեց պետության դեմ եւ վարչապետի դեմ, եւ դա կկարծեմ, որ զուգադիպություն չէր, որ այսօր վարչապետը ընտրեց Սուրբ Գրիգոր Լուսավորչից երթալ դեպի Սուրբ Աննա։ Սա առաջին շերտը հարցին։ Իսկ երկրորդ, ինչ կվերաբերի վարչապետի հայտարարություններին, որոնք այսօր կատարեց Սուրբ Աննա հրապարակեն, շատ պատասխանատու ուրեմն հայտարարություններ էին։ Ինքը անվանեց Կտրիչ Ներսիսյանը եւ իր բենդան, որ իր շուրջն է, որպես հերձվածներ։ Սա շատ պատասխանատու խոսք է։